Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հաղթողները, հաղթողները։ Մեր հետ լսեք ինչ են ասում, դուք ովքեր եք։ Հաղթողները։ Մենք էլ կհաղթենք։ Այո։ Մենք այն դուք չէ՞ էլի բոլորը։ Շատ լավ երգեցիք ու միշտ լավ եք երգում։ Այսօր շատ եք մեր երգչախմբի այս կայացման, զարգացման ավելի ճիշտ գործի մեջ մեծագույն նպաստ ունի մեր շատ սիրելի Թոմաս Ուրարակին։ Այսօր էլ այդ ամբողջ փորձությունը իր միջոցով անցել եւ իրեն ամենա լեկտի խոսքերն են ասել, որի համար պետք է պատասխան բանակ։ Շնորհակալություն։